Բարի ողջույն, հարգելի հայրենակիցներ, սիրելի ընկերներ, սիրելի գաղափարակիցներ, այսօրվա այստեղ գտնվող բոլոր մարդիկ հավաքվել են մեկ միասնական, ընդհանուր շահի և ոչ բարոյական, և ոչ նյութական այդ բարոյական շահի շուրջ, այդ բարոյական շահը պետականության պահպանումն է, այդ բարոյական շահը Մոնթայի, Ազգալդյանի, ազգային հերոսներ Ջիվան Աբրահամյանի, Թաթուլ Կրպեյանի շահը պահելն է, որոնք նահատակվել են մեր երեխաների բարության համար։ Ու այս բեմից մի քանի օր առաջ այստեղից ելույթ ունեն մարդիկ, որոնք խոսում են բարոյականությունից, որոնց կիլոմետրով հեռու են, որոնք խոսում են ներքին միասնականությունից, որոնք իրենք են բարեշարնակ պարակտերշուչ 130 տարի։ Էլ չեմ ասում, որ նույն Ռոբերտ Քոչյանի և Սերժ Սարգսյանի այդ ամբողջ ճրաղացին ջուր լցնողն են եղել և ազգակործակ գաղափարը իրականացրել են երկրի դեմ։ Եվ ելնելով վերոդնյալից, ես միշտ ասել եմ, այստեղ հավաքվածները որևից է կեր, որևից է աղբյուրից չեն ֆինանսավորվել ու չեն ֆինանսավորվել։ Բոլոր մարդիկ ունեն մեկ միասնական գաղափար, ձեր շահը ներկայացնել։ Արցախ Հայաստան մեկ ամբողջությունը այսօր իրականացնում է և ի կատար է դարձնում։ Դատաիրավական համակարգը կամաց-կամաց իր երջանիկ ավարտը կունենա, և բոլոր դատավորները, բոլոր նրանք, ովքեր որ հանցանք են գործել մարդ իրավունքների, հիմնահատկությունների դեմ, բոլորը պատասխան տան։ Ես հիմա ասում եմ, կեցե այս Հայաստանը, կեցենք մենք, որ պահողն ենք այս Հայաստանի, կեցե Արցախի ժողովուրդը, և կեցե ողջ հայությունը, պայքարը մինչև վերջ, հաղթանակ։ Այն պայքար ինգերներից մեկը է կավասեցեր դաշնակների հետ կապված այդ ինչ պատմություն է, ես պտի դաշնակների պանասը։ Բարի ու ասա։ Իձեր ստիպիլասպը գնալ տենամը լը, իսել ա մաստակցում է։ Բարի ձեզ սիրելի ժողովուրդ։ Ենովա։ Ուրեմն ես հարցս ուղում եմ դաշնակցությանը։ 1999 թվականին, հոկտեմբերի 27-ին, բոլորս տեղյակ եք, որ ազգային ժողովուրդը ինչ կատարվեց։ Այդ ժամանակ դաշնակցությունը լռեց, ճիշտ է։ Մյուսը, մեր շտաբություն էր գոյություն ունեցավ, 39 մարդ սպանեց Քոչարյանը, տեղյակ է երևի դրանից, դաշնակցությունը լռեց, ճիշտ է։ Արտագաղթը այդ ժամանակ շատ-շատ-շատացավ, անգամ ես եմ գնացել, ճիշտ է։ Դաշնակցությունը լռեց, հետո եղավ 2008-ը թիվ, մարտի 1, 10 զոհ ունեցանք, ճիշտ է, դաշնակցությունը լռեց, ճիշտ է։ Ապրիլյան պատերազմ եղավ, ունեցանք լիքը մեր երիտասարդ տղաների զոհը, ճիշտ է, դաշնակցությունը նորից լռեց։ Հետո եղավ Սարի թաղի պատմությունները, հիշում եք ժողովուրդ, լռեցի, ճիշտ է, քաղ բատակյաները այդ ժամանակ շատացան, ճիշտ է, քաղաքացիների վրա ինչքան ճնշումներ կային, ճիշտ է, դաշտակը լռեց։ Իսկ հիմա, երբ որ Ռոբերտ Քոչարյանի դատն է, ինչի դաշտակցությունը ձայնը բարձացրեց և հանրահավաք կազմակերպեց, ես հարցս ուղում եմ ձեզ, ինչու էիք լռում այն ժամանակ, չէ որ դուք տեղյակ եք, որ Ռոբերտ Քոչարյանը հացագործ է, Ռոբերտ Քոչարյանը արյունով եկավ, արյունով գնաց, հիմա Ռոբերտ Քոչարյանը ուսում է նորից արյուն թափի, չի ստացվի, Ռոբերտ Քոչարյան, դու ուզում ես ստեղծել քաղաքացիական պատերազմ մեր մեջ, մեկը մյուսի դեմ ես լարում, Արցախի ժողովուրդը լարում ես մեր դեմ, մեզ Արցախի ժողովրդի դեմ, չի ստացվի քեզ մոտ Քոչարյան մարդասպան հանցագործ, երբեք չի ստացվի, քանի որ մենք հիմա դա չենք թույլ տա, ես շատ եմ ուզում կներեքից, ուզվում եմ այդ զոհերի համար, որ եղել է զոհեր, ուզվում եմ է 30 մարդու համար, որ սպանություններ եղավ, իրոք սրտաց ուզվում եմ, ես ուզում եմ կոչ անել նաև այն մարդկանց, կներեք մի քիչ ուզվում եմ, ինձ կներեք, ես կոչ եմ անում այն մարդկանց, ովքեր աննամոթաբար, փողի դիմաց դուրս են գալիս և պաշտպանում են Ռոբերտ Քոչարյան հանցագործին, ես խնդրում եմ բոլորը միասնական լինենք, կներեք ինձ, որ ես մի քիչ ուզվեցի։ Ինչքան մարդիկ կան, որ այս նույն հոգեվիճակում են, նույն բանն են զգում,
նույն ձև արտասվում են։ Հիմա ուզում եմ խոսքս ուղարկեմ այն դատական պրոցեսեր չէ, դատական կապիկությանը, որ Ռոբերտ Քոչյանի դատին տեղի էր ունենում։ Գալի կանգնում է իրավաբանը, փաստաբանը իրա, լիքը դատական որոշումներով հաստատված փաստեր կա։ Որ դատարանների դատական որոշումներով, որ փողը տալիս էին, իրանք էլ ձեզ փող էին տալի, իրանց կերած փողերից, այդ դատական որոշումների մասին եք այսօր հիմնավորումներ բերում դատարաններում, ու այդ դատավորն էլ չի ասի, որտեվ ինքն էլ այդ դատական պրոցեսներից մի մասը, որ ինքը ոչ մի բան չի արել, նույն ձև մարտի 1-ի դեպքում քաղաքացիներին մեղադրել, դատել են, ոչ մեկ չի ասել, բայց կներեք, մարդկանց վրա կրակում եք, ստե օպերայից զենք էին գտնում իրանց եսիմինչ ձևերով, եսիմինչեր էին անում, ժողովուրդը միշտ պիտի ոտքի կանգնի, ու ոչ մեկ ժողովրդի վրա զենք չպիտի բարձրացնի, եթե չեք կարող սահմանադրություն պահեք, պրոստը ձեր փասապուսեքը հավաքեք ու ռադներդ քաշեք, բայց ոնց կներ, չէ պիտի ժողովրդին կոտորեին, որ էլի 10 տարի է ժողովրդին այսպես ճիրանների մեջ, դիկտատորայի ու անօրինակարության մեջ պահեին, այսօր դրա մասին ենք խոսում, այդ ո՞ր քաղաքական միավորներն էին դուրս գալի հանրապետականի դեմ, ոչ մեկ դուրս չէր գալի, այսօր Սաղաթել լավ խոսում է, հեղափոխություն է եղել, Նիկոլ Փաշինյանն ու ժողովուրդը հեղափոխություն են արել, որ սրիկաները խոսքի ազատություն ունենան, այդ է մեր խնդիրը, այսօր եկել է օրը, որ 69 արդարադատություն, դատական համակարգի փոփոխությունով սաղետ կոռումպացված, դատակներին յաստեղն ենք դնելու, ու ոչ մեկ չի գալու ասի մենք որոշումներ ենք կայացրել, նորից եմ ասում, մենք չունենք ֆինանսներ, որ կարողանանք նախապես բոլոր լրատվականներով տարածենք մեր հանրահավաքների մասին, բայց ամսի 3-ին բոլորի դեմ կոչանում տարածել, տեղյակ պահել, ծանոթներին, բարեկամներին, փողոցով քայլելուց ասեք, որ ամսի 3-ին այս հրապարակում ժամը 19:00-ին վերջնական ժողովրդի կամքը հայտնելու է, և մենք հասնելու ենք արդարադատության համակարգի բոլոր աշխատակիցներին, բոլոր դատավորների հրաժարականին, ժողովուրդ մի բան էլ ասեմ, մի րոպե, բոլորը տեղյակ եք, որ մի րոպե, դատ ժամանակ, որ հանցագործ Ռոբերտ Քոչարյանը մեր դատախազին ասեց, դու պիտի նստես ու ես խոսեմ, դե չէ, գիտեք ինչ, ինքը ոչ թե դա դիմեց դատախազին, ինքը դիմեց 12 միլիոն հայերին, դա միանշանակ, հիմա ես Պավլի Քավասահ եմ, ինքը շուտով Ռոբերտ Քոչարյանը բանդում կլինի, ու ես շատ կուզենա եմ, որ իրեն տրամադրեին ինտերնետ ու մեծ մի հատ մոնիտոր էկրանի վրա դնեին, որ ինքը տեսնի, թե 12 միլիոնը ինքը նստած է լինելու ոնդեղ ու լսելու է մեր 12 միլիոն հայ ժողովրդի գրածները և խոսքը, այդ ժամանակ արդեն ինքը նստած կլինի ու կլսի մեզ, այդ կամբով։ Ժողովուրդ ջան, հանրային խորհրդին եմ ուզում անդրադառնալ, այդ հանրային խորհրդի ղեկավարը կանգնում ասում է, հիմա եկ գնամ Ռոբերտ Քոչյանի համար կստորհգրեմ, որ դու զգաս, հա լավ էր, չէ, որ տանկերը կողում էին, քաղաք լղջում էին, ձեզ այդ ռեժիմը դուր էր գալի, որտեղ դուք սենց ձևական ընդդիմություն էիք խաղում, փող էիք լափում, այդ դրա համար էլ այն նախկին ընդդիմությունը այսօր Ռոբերտ Քոչյանի կողմնա պարզ տեսանք, ով ծախվածել, ով չէ, այդ է Սաղիթ դեմքն է, գիտենք Սաղիթ քաղաքական հետաքիստն է, գիտենք, եթե չկարողանանք օրենքով հասնել, ապա հաստատ ժողովրդի պատժելու ձևերը գիտի, խոսքս վերաբերվում է այն մոլոր մարդկանց, ովքեր առանց դեմք, առանց ինչ-որ բան Facebook-ներում ելույթ են ունենում, ժողովուրդ, եթե դուք չեք ուզում Հայաստանի Հանրապետության օրենքը պահեք ու մնացած քաղաքացիների վանդեպ այլ ապօրինի անօրինական առանց փաստեր, առանց հիմնավորումներ զպարտումներ անեք, իմացեք, եթե օրենքը չհասնի, մի օր կգա մի պահ, որ այդ նույն մարդիկ այլևս չեն կարողանա դա հանդոժել, ու պատասխանը կլինի ժողովրդի կողմից նույն ձև շատ դաժան, այդ կոչ եմ անում բոլոր նրանց, ովքեր ուսը ջուր են պխտորում, որ ձուկ բռնեն, ձուկ չեք բռնել, ուրիշ բան կբռնեք։ Պետքա ծրվի է հանրային խորհուրդը, այո մենք պայքարելու ենք, նորա, ժողովուրդ, ո՞ր մեկից ձայնը արտահայտում է հանրային խորհուրդը, ո՞ր մեկը դեր գնալու է Քոչարյանի համար ստորագրել,
Ընդեց հանայի խորդ ձեզ պետք, հա? Ինչ ենք անելու այդ հանայի խորդը? Նյուծ անելու ենք, վերջացնելու ենք, հասցնելու ենք մեկ վայքերի տրամաբանական ավարտին, ուրեմն ինչ քարտ ենք դորից իրանց ցույց տալի? Եսը թո դաշտակները գլուխ գովան ասեն մեկ դեղին ցուստվինք իրանք է կարմին, չէ մենք պրոստը նախապես պլանավորել ենք, դաշտակների պատճառով մեր պլանավորածները չենք փոխելու, ուրեմն ոչ մեկ թո չգա, մեծ մեզ չխոսա, հայը որ ոտքի ա կանգնում, սաղ է ծնկի իջնում։